Madame la maire, Monsieur le Président, Mesdames et Messieurs les élus, Տիկին քաղաքապետ, պարոնայք թիմ ընտրվածներ, տիկնայք եւ պարոնայք, je suis très honoré d'être invité à votre réunion, puis surtout très heureux de vous retrouver aussi nombreux ce matin, après avoir l'occasion déjà de rencontrer un certain nombre d'entre vous dans vos communes. եւ շատ ուրախ եմ այսօր այստեղ գտնվելուս համար եւ հանդիպել ձեզանից շատերին, որոնց արդեն իսկ ձեր համայնքներում առիթն ունեցել եմ հանդիպելու. Et j'en profite pour saluer Monsieur le vice-ministre qui vient de nous rejoindre. Եվ օգտվելով առիթից ցանկանում եմ ողջունել նաեւ պարոն փոխնախարարին, որը հենց նոր մեզ միացավ. Ce que je souhaiterais, c'est remettre un peu ces assises de la coopération décentralisée dans un contexte un peu plus général. Իմ ցանկությունն է այդ ապակենտրոնացված համագործակցության համաժողովը դնել ավելի ընդհանուր համատեքստի մեջ. La coopération décentralisée joue dans la relation entre la France et l'Arménie un rôle plus important qu'ailleurs. Հայաստան այդ ապակենտրոնացված համագործակցությունը Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև շատ ավելի մեծ կարեւորություն, ավելի մեծ դերակատարություն ունի, քան այլուր. Parce que les relations entre les collectivités territoriales se sont développées avant même l'établissement de relations diplomatiques entre nos deux pays. Քանի որ այդ հարաբերությունները ձևավորվել են դեռևս շատ ավելի վաղ, քան կձևավորվեին մեր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունները. Et donc une date de départ très importante évidemment, c'est 1988, le tremblement de terre de Spitak, qui a initié un certain nombre de coopérations entre des collectivités françaises et l'Arménie. Այդ որպես մեկնարկ կարող ենք դիտարկել 1988 թվականի տեղի ունեցած երկրաշարժը, որը եւ սկիզբ դրեց Հայաստանի եւ Ֆրանսիայի տեղական ինքնակառավարման մարմինների միջև համագործակցությանը. C'est ainsi qu'un certain nombre de communes d'Arménie ont fêté cette année le 30e anniversaire de leur partenariat avec la France, alors même que nous allons fêter la semaine prochaine le 28e anniversaire des relations diplomatiques. Այդ իսկ պատճառով էլ այս տարվա ընթացքում բոլորովին վերջերս որոշ հայկական համայնքներ եւ ֆրանսիական համայնքներ նշեցին իրենց համագործակցության 30-րդ տարելիցը, մինչդեռ մենք շուտով նշելու ենք ընդամենը 28-րդ տարելիցը մեր դիվանագիտական հարաբերությունների. 30 ans après, la coopération décentralisée est le principal vecteur de l'action de la diaspora arménienne de France en Arménie. Եվ 30 տարի անց եւս այդ ապակենտրոնացված համագործակցությունը շարունակում է մնալ Հայաստանի Սփյուռքի ուղղորդիչը, գործողությունների վեկտորը. C'est essentiellement à travers les communes, à travers ces jumelages, que cette communauté est active en Arménie. Եվ այդ համայնքների այդ քույրեցման ծրագրերի շնորհիվ է, որ Հայաստանում այդ համագործակցությունը շարունակում է ակտիվ մնալ. Alors ceci dit, les prochaines assises qui se dérouleront donc au mois de décembre 2020 sont sans doute l'occasion d'un aggiornamento de la coopération décentralisée entre nos deux pays. Եվ այդ ապակենտրոնացված համագործակցության համաժողովը, որը նախատեսվում է 2020 թվականի դեկտեմբերին, նոր լիցք, նոր թափ կարող է հաղորդել մեր երկու երկրների միջև համագործակցությանը. Comme cela a été rappelé, il n'y a pas eu d'assises depuis 2016. Ինչպես քիչ առաջ հիշատակվեց 2016 թվականից սկսած մինչ օրս համաժողով տեղի չի ունեցել. Parce qu'en 2018 il y a eu le sommet de la francophonie. Քանի որ 2018 թվականին տեղի ունեցավ ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը. Et donc c'est l'occasion d'une mise à jour de la coopération décentralisée entre nos deux pays. Եվ սա առիթ է որպեսզի թարմացնենք մեր երկու երկրների միջև հարաբերությունները. Ce dont je peux témoigner, c'est que les élus français sont très en attente de contact avec la nouvelle Arménie. Կարող եմ վկայել, որ Ֆրանսիայի թիմ ընտրված մարմինները սպասում են նոր Հայաստանի հետ համագործակցությանը. Depuis 2018, évidemment, les élus ont pris conscience que beaucoup de choses ont changé dans ce pays. Եվ 2018 թվականից ի վեր ֆրանսիական իշխանությունները գիտակցում են, որ Հայաստանում արդեն իսկ շատ բան է փոխվել. Que les attentes sont nouvelles. Որ նոր սպասումներ ունենք. Et que c'est aussi à la France, aux collectivités françaises, de faire les efforts nécessaires pour s'adapter à ces attentes. Եվ որ նաև ֆրանսիական տեղական ինքնակառավարման մարմինների հերթն է ջանքեր գործադրել, որպեսզի համապատասխանեն այդ սպասումներին. Et je pense que le moment est venu de sortir d'un schéma qui a été marqué par trois caractéristiques principales depuis 30 ans. Եվ կարծում եմ, որ պետք է արդեն դուրս գալ 30 տարի ի վեր գոյություն ունեցող սխեմայից. La première caractéristique, c'est que la coopération décentralisée entre la France et l'Arménie a, pour les raisons historiques que j'ai énoncées, été fortement marquée par une dimension humanitaire. Եվ ինչպես արդեն նշեցի,
Պատմական պատճառներով Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև համագործակցությունը հիմնականում ունեցել է մարդասիրական բնույթ։ Je pense que le moment est venu de passer à une étape plus élaborée et d'être davantage dans une logique de coopération bilatérale entre les collectivités françaises et les collectivités arméniennes. Եվ կարծում եմ ժամանակն է դուրս գալ այդ տրամաբանությունից եւ ունենալ ավելի համակարգված, ավելի մշակված համագործակցություն, որը կլինի երկու երկրների իշխանությունների միջև La deuxième caractéristique, c'est que beaucoup de vos partenaires en France ont également des relations avec des collectivités au Haut-Karabakh. Երկրորդ բնութագիրը կանոն նրանում, որ մի շարք ձեր ֆրանսիացի գործընկերներից շատերը ունեն նաև իրենց համագործակցության ծրագրերը Լեռնային Ղարաբաղում. Et je pense que le moment est venu de leur rappeler qu'il y a aussi des priorités et des besoins en Arménie même. Եվ կարծում եմ ժամանակն է, որպեսզի դուք նրանց հիշեցնեք, որ կան նաև առաջնահերթություններ Հայաստանում. L'un ne doit pas se faire au détriment de l'autre. Մեկը մյուսի չպետք է իրականացվի ի վնաս մյուսի. La troisième caractéristique, c'est que très souvent, l'action des collectivités françaises est surtout dirigée envers des acteurs locaux français davantage que des partenaires arméniens. Եվ երրորդ խորհրդանշական գիտը այն է, որ շատ դեպքերում այդ տեղական ինքնակառավարման մարմինների գործողությունները ուղղված են այստեղ ֆրանսիական ինչ-որ կառույցներին, այլ ոչ թե տեղական Pour dire les choses de manière un peu directe, très souvent, l'action des communes visait davantage à plaire aux Arméniens de la commune en question qu'aux partenaires en Arménie. Եվ երբեմն ֆրանսիական այդ իշխանությունների տեղական ինքնակառավարման մարմինների գործողությունները ուղղված են այն բանին, որպեսզի դուր գան ոչ թե կոնկրետ իշխանություններին, այլ ոչ թե տեղական այդ կառույցներին. Et ça, c'est un schéma que l'ambassade a beaucoup cherché à casser en aidant les collectivités à être davantage à l'écoute de leurs partenaires arméniens. Եվ այս սխեման է, որ Ֆրանսիայի դեսպանությունը կարծրացած սխեման է, որ փորձել է կոտրել, որպեսզի ֆրանսիացի գործընկերները ոչ թե կոնկրետ տեղական ինքնակառավարման մարմիններին ականջալուր լինեն, այլ իրենց հայ գործընկերներին. Donc nous sommes dans une période durant laquelle nous fêtons beaucoup d'anniversaires. Այնպիսի մի շրջանում ենք գտնվում, երբ մի շարք տարելիցներ ենք նշում. Je pense qu'il faut utiliser les prochaines assises pour préparer les prochaines années, les prochaines décennies de la coopération décentralisée entre la France et l'Arménie. Եվ կարծում եմ պետք է օգտվել գալիք այդ համաժողովից, ապակենտրոնացված համագործակցության, որպեսզի միասին կերտենք այդ ապակենտրոնացված համագործակցության գալիք ապագան գալիք տասնամյակները. En faisant reposer cette coopération sur des bases nouvelles. Et dans ce domaine, je pense que les élus français sont très en attente de vos retours, de vos demandes dans le contexte des changements politiques que connaît actuellement l'Arménie. Եվ կարծում եմ, որ այդ համագործակցությունը պետք է դնել նոր հիմքերի վրա եւ այս առումով ֆրանսիական տեղական ինքնակառավարման մարմինները սպասում են ձեր պատասխանին, ձեր արձագանքին, թե ինչ սպասումներ ունեք, ինչ պահանջներ քաղաքական փոփոխությունների համատեքստում. Il y a les élections municipales en France au mois de mars prochain. Գալիք մարտ ամսին Ֆրանսիայում սպասվում են մունիցիպալ ընտրություններ. Dans toutes les 36 000 communes de France. Ֆրանսիայի բոլոր 36,000 համայնքներում. Mais dès que les nouveaux maires seront élus ou dès que les maires seront éventuellement reconduits dans leurs fonctions, Եվ հենց որ հենց ընտրվեն նոր քաղաքապետներ կամ վերընտրվեն քաղաքապետները. Je pense qu'il est important que vous repreniez contact avec vos partenaires et que vous leur énonciez très clairement quelles sont vos attentes et quelles sont les évolutions que vous souhaitez partager avec eux. Եվ կարծում եմ, որ ամիջապես դրանից հետո դուք պետք է վերահաստատեք կապը ձեր գործընկերների հետ եւ նրանց ներկայացրեք, թե որոնք են ձեր սպասումները եւ որոնք են ձեր այդ Voilà, sous la coordination de l'Union des communes d'Arménie et de Madame Gasparian, je vous invite vraiment à être en initiative dans ce domaine et l'ambassade sera toujours à vos côtés pour vous accompagner dans vos contacts avec vos homologues français. Եվ կարծում եմ Հայաստանի համայնքների միության եւ տեկին քաղաքապետի այդ համակարգման ներքո դուք պետք է միշտ կարողանաք ներկայացնել թե որոնք են ձեր սպասումները եւ միշտ Ֆրանսիայի դեսպանությունը կսատարի եւ կլինի ձեր կողքին. Merci beaucoup. Շնորհակալություն.